Այսօր աղետի գոտին պետք է ամբողջապես վերականգնված լիներ, բայց ֆինանսներն անարդյունավետ ծախսելու հետևանքով կանգնել են կոտրած դաշտակի առջև։ Այսպիսի համոզմունք է հայտնում Լոռու մարզպետի խորհրդական Լևոն Ասլանյանը, ով անցած 30 տարիներին բարձր պաշտոններ է զբաղեցրել Լոռու մարզում։ Վերջին 10 տարիներին աղետի գոտու հետևանքով անօթևան մնացած ընտանիքների բնակապահովման, բնակարանների կառուցման և բաշխման պետական հանձնաժողովի անդամ է։ Բոլոր անցած տարիներին անմիջականորեն մասնակից լինելով աղետի գոտու ծրագրերին, ասում է, երկրի ղեկավարները տարեստարի հետաձգել են աղետի գոտու խնդիրների լիարժեք լուծման վերջնաժամկետները։ Մի տարի հանրապետության երրորդ նախագահն ասում էր, 2011 թվականը վերջնաժամկետն է, մյուս տարին դա սահուն նույն նախագահի արտահայտությամբ անցնում էր 2012, 2013, 2014, 15, ինչքան կարելի էր խաբել մարդկանց, ինչքան, հիմա ինչպես են այդ նույն մարդիկ ձգտում հետ գալ իշխանության, որ ինչ ասեն աղետի գոտու ժողովրդին, ինչ ասեն։ Լևոն Ասլանյանը նշում է, որ խորհրդային երկրներից ժամանած շինարարների հեռանալուց հետո ամենաինտենսիվ շինարարությունը իրականացվել է 2009-ից 2013 թվականներին Ռուսաստանից ստացած խոշոր վարկի հաշվին։ 500 միլիոն դոլարի կեսը առանձնացվեց աղետի գոտում անօթևան մնացած 6000 ընտանիքներին բնակարաններով ապահովելու համար։ Հաշվարկները ցույց են տալիս, որ այդ գումարը բավական է, որ մենք աղետի գոտու գյուղական և քաղաքային բնակավայրերում վերջ տնտանք բնակարանը շինությանը։ Դա մի ահռելի գումար էր, բայց եկեք տեսեք, ինչպես Պուշկինն ասում, ջարդված դաշտի առաջ ենք կանգնած։ Ինչպես եղավ, որ այդ գումարը չբավարարեց։ Այսօր պաշտոնական տվյալներով պետությունը քաղաքներում որևէ պարտավորություն այլևս չունի։ Գյուղական բնակավայրերի ցուցակներով դեռևս 524 տուն պետք է կառուցվի, որի կեսից ավելին Լոռու մարզում։ 1998-99 թվականներին Լոռու մարզպետի պաշտոնն զբաղեցրած Ստեփան Այվազյանը պնդում է, վերջին գրեթե 20 տարիներին աղետի գոտում իրականացված բոլոր շինարարությունների դեպքում շինարարները պատվիրատուի հատկացրած գումարի 10-15%-ը կանխի գետ են վերադարձրել, որպես կաշառք, այսպես կոչված ատկատ։ Նպատակային սկզբից նախահաշիվները կազմված էր այնպես, որ բարձր գներով լինի և շինարարը շահելու դեպքում պետք է անպայման պատվիրատուին իրենց 10-15%-ը պահանջված կանխի գումարով հետ վերադարձներ։ Այդ 98 թվականից սկսած շինարարական աշխատանքները տևեց 8 տարի, այդ 8 տարվա ընթացքում եթե հաշվենք, ինչքան ներդրում ա եղել, դրաց 10-15%-ը երևի տասնյակ միլիոն դոլարներ կան մեր կոնկրետ մեր մարզի համար։ Ստեփան Այվազյանը համոզված է, ուսումնասիրությունների դեպքում շատ արագ կարելի է համեմատել կատարված ծախսերն ու աշխատանքը և գնահատել իրավիճակը։ Եթե որևէ մարզպետ սկսած ինձանից դա փորձի հերքել, այդ փաստաթղթերը լրիվ մնում ա, այնպես որ չի կարող ոչ մեկը հերքել ասել այդպիսի բան չի եղել, ու դարվում էր, գիտեք, պետական կառույցների շենքերում, պատվիրատուն ով ասենք, մարզում մարզպետն ալնում, քաղաքապետն ալնում, չէ, այդ ատկատները այդ շենքերում այդ հարցերը լուծում, պատվիրատուի հետ, և գիտեք են ժամանակ բաժանումներ եղավ, բա մարզպետը ինչքանի պատվիրատուն ալնի, տարեկան մի միլիարդ 2 միլիարդ տրվում էր մարզպետարանին, որ ինքը տեղում պատվիրատու ալնի, նախարարությունը ինչքան պատվիրատու ալնի, որ այդ հասկացողությունը իրականացնեն։ Եվ շատերը ասում են, որ պարտադիր պայման էր բոլոր շինարական ծրագրերի դեպքում շինարարը պարտավոր էր 15% ատկած վճարել վերևների։ Ես ձեզ խնդրում եմ, լավ էլի, դուք ինձ շատ զվարճացրեցիք, ախր ես այդ հարցերից այնքան հեռու կանգնած մարդ եմ։ 88-ի երկրաշարժի էպիկենտրոն Սպիտակում, որտեղ վերջին տարիներին իշխանությունները համարել են, որ աղետի հետևանքներն արդեն վերացված են, վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանի լորի կատարած այցի ժամանակ բնակիչները նշում էին, թե սպասելիքներ ունեն գոնե 30 տարի անց վերջնականապես լուծված տեսնել իրենց խնդիրները։ Սպասում ենք, որ ասի աղետի գոտում առանց բնակարանի ոչ մի մարդ չի մնալու։ Աղետի գոտի հասկացողությունը վերանա, բոլորը տներով ապահովեն։ 30 տարի ա, ես իմ թոռիկները վիտակում եմ, բայց ունտնակում դա փաստա։ Ասում են քաղաքներում մենք աղետի գոտու հետ կապված խնդիրներ չունենք։ Քաղաքի կենտրոնում իհարկե չունեն, տեսնում եք, իսկ ծայրամասերում ահա որ վիճակ, ահա որ։
30-ամյա տարելից նա երկրաշարժի։ Աղետի գոտի տերմինը մինչ օրս կա, դա ամոթ է, դա խայտառակություն է։ Գործող կառավարությունն իր ծրագրերում նշել է, որ աղետի ստուժածների խնդիրը կլուծեն առաջիկա 2 տարիներին։